Հավատացյալը երկնքին պատգամն է երկրին։ Մեր լավագույն հանձնարարականը, որ ձեր սիրտերուն մեջ գրված է, դուք եք, ձեր կյանքերով, որ ամեն մարդ կրնա ճանչնալ ու կարդալ, և կրնա հստակորեն տեսնել, թե Քրիստոսի նամակն եք դուք, պարզապես մեր ձեռքով գրված։ Երկրորդ Կորինթացիների 3:23 Հավատացյալ մարդը երկինքին նամակն է ուղված երկրին։ Աշխարհասեր մարդիկ այդ նամակին մեջ պետք է կարդան կամքը Աստծո։ Հավատացյալը պատգամավորն է Աստծո։ Այն ոչ միայն պատգամ տվողմն է, այլև տրված պատգամը։ Այո, հավատացյալը երկինքին պատգամն է տրված երկրին։ Աստծո պատգամն է տրված մարդկության, ներողամտության և սիրո պատգամն է ատելությամբ լի մարդոց։